Բարև ձեզ, սիրելի հեռուստադիտողներ։ Եթերում է Հայդուկ հաղորդաշարի հերթական հաղորդումը։ Քանի որ գիտենք, Հայդուկ կազմակերպությունը աշխատանքներ է կատարում հայ երիտասարդության շրջանում, քարոզում է հայրենասիրություն հայ երիտասարդների համար, սեր առ հայրենիք և հայոց բանակ։ Նրա աշխատանքը հայ համայնքում բավականին բարձր է գնահատվում, և կան մարդիկ, ովքեր սիրահոժար հովանավորում են Հայդուկ կազմակերպությունը։ Այսօր մենք կուզենայինք ներկայացնել հովանավորներից ոմանց։ Մենք ուզում ենք, որ հայ համայնքը ճանաչի իր հայրենասեր զավակներին։ Այս հաղորդման ընթացքում ցանկանում եմ շնորհակալություն հայտնել Հայդուկ հաղորդաշարի հովանավորներին և նոր տարում ցանկանալ նրանց նոր բարգավաճում։ Աննա Սերոփյանը հարցազրույց է վարել մեր Հայդուկ կազմակերպության հովանավորների հետ, և որը մենք սիրով ցանկանում ենք ներկայացնել ձեզ։ Բարև ձեզ, պարոն Բազմաջան, մեր Հայդուկի հերթական հաղորդումը մենք որոշել ենք նվիրել մեր հովանավորներին, և քանի որ դուք մեր առաջի հովանավորն եք, առաջին բարերարն եք, դրա համար եկել ենք ձեզ մոտ առաջինը, կուզեմ պատմեք ձեր գործունեության մասին։ Շատ ուրախ եմ, որ այսօր մենք այս հանդիպումը ունենք, ես ճանաչում եմ մեր կրվող տղեկին, Հայդուկներին, իմ շատ մոդիկներն են, նա բոլոր մեր հայ ազգինն են, ոչ թե մենակ իմ, այ բոլորինը։ Ես ուրախ եմ միշտ, որ կարողանում եմ իրանց կողքին ըղնեմ, ու բոլոր մեր հայ ժողովուրդը պարտավոր են, բոլոր մեր լավ տղեկի կողքին ըղնել, մեր հայ ազգի կողքը ըղնել, որովհետև դա մեր պարտքն է, մեր ազգային պարտքն է, մեր հողերն է, որ պետք է կարողանանք պաշտպանենք, յուրաքանչյուրը իր ուժի, իր չափով, մեկը կրվող, մեկը օգնությամբ, բոլորս պետք է կարողանանք իրար կողքի ըղնենք։ Ես շնորհակալ եմ։ Տիգրանի հետ շատ մոտիկ ենք, մենք փոքրուց իրար հետ ենք եղել, միշտ իրար հետ գործունեություն ենք ունեցել, այդ կրվի տարիներին ինքը ընդեղից 5 տարի դուրս չի եկել։ Ես էլ այդ ժամանակ նորից կարողացել եմ իմ հնարավորության չափով օգնել մեր տղեկին, միշտ եղել եմ տղեկի կողքին, և բոլորին ցանկանում եմ առողջություն, տենց պատերազմ չունենանք, բայց ունենալու դեպքում է սենց լավ տղեկ ունենանք, ու ունենք, ու միշտ էլ պետք է ունենանք։ Ես շնորհակալ եմ ձեզանից, լավ եղեք։ Մենք ենք ձեզանից շնորհակալ, ուզում եմ Հայդուկ միության կողմից հայտնել մեր խորին շնորհակալությունը ձեր աջակցության համար, Հայդուկ միությանը։ Եվ նույնպես մաղթում եմ ձեր գործերին նորանոր հաջողություններ, և բոլորիս գալիք նոր տարին շնորհավոր, ամենալավն ու բարին։ Այսօր կներկայացնեմ Mediterranean Best Food, որ կառուցված է 20 տարի առաջ, ճիշտ եղած է 20 տարի, 20 տարի է մենք ժողովրդին գծարայենք, ունենք մեծականակ բաժին և անշուշտ retail section ունենք, որ ժողովրդը կա և գոգտվի։ Մեր արդատություն ունենք 13 տեսակ երշիկի տեսակ արդատություններ, որ բոլորը հայկական, ավելի հայկական համբունքով, ամեն հայկական արդատությունն է, մեր ուզած կիցած ձևով բաստրմաները կսարկենք, սուջուխ կսարկենք, երշիկեղեն կսարկենք։ Ուրեմն ձեզ հիմա պիտի ներկայացնեմ մեր արդատության մասը, ինչպես մենք արդատություն գնենք։ Առաջինը ունենք հոսքեր մեր արդատության մասը, որ բաստրմաները աղի մեջ կթրվի և քյուր գլա։ Ամեն մեկ բաստրման անշուշ ունի մեկ դարվա, մեկ ամսվա գյանք ունի ներողություն, այդ ընթացքի մենք գչորացնենք, չեմենի մեջ կկսենք, չեմեն գտնենք, և անշուշ վերջավորչան արդարդությունը կուտանք։ Ունենք նաև սուջուխ ունենք նաև արևելյան սալամի, which is մասկոսկի գսվի, մասկոսկի սալամի ունենք, անոր գողքին ունենք արապական երշիկներ, բաստրմայի տեսակներ ունենք, 2-3 տեսակ բաստրմա, ունենք խոզի բաստրմա և ունենք դավարի գովի բաստրմա։ Կալով սուջուխի, սուջուխն անշուշ ունենք տեսակները սուջուխի, ունենք արևելյան սուջուխ, ունենք արևմտյան սուջուխ ունենք ձևով։
Եվ անշուշտ անոր գողքին գուկայ շամ ուրիշ ադարդություններ, ունինք ձխացված ադարդություններ, խոզի մասերը գազմված, որ գսվեի spare ribs, ձխացված, եպած, և գծախվի ժողովրդիր, այսօր շուգայի մեջ ամեն դեղ գտնվի ադաբրանքը, նույնպես խոզի պապուկ մասերը, որ գսենք Canadian վիչինա, Canadian bacon-ը, և նույն ադենա սուկիները, որչը ֆիլե մինյոնն է, խոզի։ Ամեն անշուշտ ձխացված և եպած, պատրաստ է ժողովուրդ գնակա և օգտվի։ Պարոն Դուրնայան, կուզեմ ներկայացնեք ձեր հարաբերությունները հայդուկ միության հետ, քանի որ մենք տեղյակ ենք, որ դուք բավականին սերտ հարաբերությունների մեջ եք հայդուկի հետ։ Այսօր հայդուկ գազմագերպությունը ես ամեն շաբաթ կդարձնեմ իրենց ժողովներով, անշուշտ նախագահանձի կդերակացրի, ինչ նույն դարձավ, թե ես շատ սպաղած ժամեր ունեմ, որ չեմ գնալու ժողովրդին իրենց ժողովներում մասնակցել, բայց հոգիով ասեմ, մտքով միշտ իրենց հետ ունեմ, կդերակացրեմ իրենց հարցերով, անշուշտ իրենց գիտեմ, որ իրենց նպատակը մեր ասկին բոլոր լավության համար է, մեր ժողովրդին լավության համար է, ես անշուշտ իրենց սած եմ, բարերար գուզեմ լալ, գուզեմ օգնել իրենց, աջակցիր իրենց գործունեություններու, ոյ մեկ ձևով, գիտեմ, տղակը շատ մեկ աշխատանք կդանինք, որ թե մամլո ասուլիսի միջոցավ եթե աշխատանքով։ Կալով հարաբերություններուդ ամեն մեկ անցին ես գճանշնամ անցնավես և իրենց հետ միշտ խոսակցության մեջ ունեմ գազմագերպությունը, ուր գահասնեի, որչապ հարաշտիմություն կա։ Կալով նահակային, որ բարոն Դիքրան Ռամազյանը, ես իրեն գճանշնամ 15 տարի ավելի, ծարայած դա երդասարտմնը եղած է Ղարաբաղի գրիվին, և այսօր մտերիմ ինգեներես մեկն է։ Գնամս է, որ շատ է բարդ եմ իրենց պես անձնավորչուներու ծանոթանալս և իրենց միշտական կործակճան մերջն եմ։ Շնորհակալ եմ պատասխանի համար և ինչ կցանկանայիք հայդուկ միությանը, ինչ բարեմ աղթանքներ ունեք։ Հայդուկ գազմագերպությունը, քանի իրենց նպատակը բարի նպատակ է, բոլոր ասկին օգնել է, բնական է բոլոր հայի բանջ կպիտելա, որ իրենք զարգանան, ավելի առաջդիմեն, ավելի մեծնան, ժողովուրդը սկսի լսե իրենց աշխատանքները, ամեն մարզի մեջ իրենք աշխատանք ունին, մինչև Հայաստանը հայրենիք իրենք աշխատանք կդանեն ոնդեղ, ասուլիսով։ Իմ մախտատներս իրենց բոլոր լավակույն մախտատներն է, պարկավաջին և զորանան։ Շնորհակալ եմ բոլոր անձնակազմի կողմից հայդուկ միության։ Ինչ ասեմ, ձեզ նորանոր հաջողություններ եմ մաղթում ձեր գործունեության մեջ, ձեր արտադրանքի, մի խոսքով ձեզ ամենալավ բաներ հայդուկ միության կողմից, և գալիք նոր տարին էլ շնորհավոր լինի բոլորից։ Բոլոր հայ ժողովրդին կմաղթեմ շնորհավոր նոր տարի և սուրբ ծնունդ։Բարև ձեզ, պարոն Նազարյան, մենք որոշել ենք մեր հայդուկի հերթական հաղորդումը նվիրել մեր հովանավորներին, իսկ քանի որ դուք մեր հովանավորներից մեկն եք, մենք եկել ենք ձեզ մոտ, որպեսզի հայտնենք մեր խորին շնորհակալությունը ձեր ցուցաբերած աջակցության համար հայդուկ միությանը։ Կխնդրեմ ներկայացնեք երկու խոսքով ձեր գործունեության մասին, ինչով եք զբաղվում։ Բարև ձեզ, ուրեմն 30 տարի ինչ զբաղվում ենք ավտովերանորոգման գործով Նորթրիջի համալսարանից, օգնում ենք մեր ազգակիցներին, մեր առյուծյանը։ Ինչ կասեք հայդուկ միության մասին և ինչ մաղթանքներ ունեք այդ միությանը ուղված։ Դե հայդուկ միության մասին, ուրեմն քանի տարի է մենք Տիգրանին, տղերքին, բոլորին աջակցում ենք,
իրանք մեծ գործ են անում մեր ազատամարտիկների համար։ Ու իմ կարծիքով այս հաստատությունը պետք է ավելի շատ երկատև ժամանակով մնա։ Շնորհակալ եմ ձեր պատասխանի համար, կարծիքի համար։ Ես էլ ուզում եմ շնորհավորել բոլորիս գալիք նոր տարին, մաղթել ամենալավն ու բարին, բոլորիս հաջողություն, բոլորիս գործերին, և ուզում եմ, որ միշտ մեզ հետ լինեք, Վարան Նազարյան։ Շնորհակալություն ամեն ինչի համար, ուրախ նոր տարի։ Շնորհակալություն։ I don't want to go back, and I don't enjoy success.